Բարև ձեզ իմ սիրելի ընկերներ, հույսով եմ, որ բոլորդ շատ լավ և առողջ եք, եկեք միացեք ինձի, երգենք Արեգակ երգը։ Արև, արև, եկ, զիզի քարին վեր եկ, սև ամպեր հերացեք, արևին ճամփատվեք, թողեք նա գա մեզ մոտ, նրա լույսին ենք կարոտ, կարմիր արև եկ, նախշուն քարին վեր եկ, Արևն հաղթեց ամպերին, շողքը ձգեց սարերին, զիզի քարը տես, պսպղում է ոսկու պես, սիրուն արև միշտ եկ, զիզի քարին վեր եկ, ապրեք դուք։ Մեր այսօրվա երկար մի պատմությունը, որ պատրաստել եմ ձեզ համար, կոչվում է Spifen, Makraser Khozuki հեքիաթը, և եթե խոզուկներին տեսեր եք, Ագարակում նկատել եք, չէ, որ միշտ ցեխոտ են, մի քիչ կեղտոտ են, տեսնենք այս պատմությունը ինչպես է, որ մեր այս պատմության մեջի Spifen, Մաքուր և Մաքրասեր խոզուկ է կոչվում։ Այս հեքիաթը գրել է Մերի Շվարցը և նկարչությունները Մունսինգերից են։ Այսպես է։ Լինում է չի լինում հեռու հեռավոր Խոզաստան թագավորության Փնթոշա քաղաքում Spifen անունով մի խոզուկ է լինում։ Այդ քաղաքի մյուս խոզերը փնթի էին և կեղտոտ, նրանք սիրում էին աղբ ուտել և թավալվել ցեխի մեջ, բայց Spifenը նման չէր նրանց։ Նա շատ կարգապահ և կոկիկ խոզուկ էր։ Առավոտները խոզանակում էր ատամները, լվանում դեմքը, խնամքով մաքրում ականջները, հետո ջանադրաբար հագնում էր իր մաքուր շապիկը, ձիգ վեր էր քաշում գուլպաներն այնպես, որ դրանք կոճերին ծալքեր չունենան և փայլեցնում էր կոշիկները։ Նախաճաշից հետո մենակ էր գնում դպրոց, քանի որ միակ աշակերտն էր, որ դասերին հասնում էր ճիշտ ժամանակի։ Դպրոցում Spifenը մաշեցնում էր բոլոր իր ռետինները իր սխալներն ուղղելու համար։ Քո աշխատանքը չափազանց մաքուր է, ձանձրանալի է այն ստուգելը, հաճախ խրխրացնում էր նրա ուսուցիչը։ Տուն գնալու ճանապարհին մյուս խոզերը ծաղրում էին նրան. Spifen, Spifen, մաքուր ինչպես գնդասեղ, Փնթոշա քաղաքի դմբոն, ներս չմտնի նա այստեղ։ Ամեն օր Spifenը տուն մտնելիս ուժասպառ լինելու աստիճան մաքրում էր ոտքերը։ Մայրը փնթփնթում էր. Էլի եկար ճիշտ ճաշի ժամին, բայց ես դեռ պատրաստ չեմ, ամբողջ օրը տանը խառնաշփոթ եմ ստեղծել և կեղտոտել եմ մեր զգեստները, ժամանակ էլ չեմ ունեցել, որ գնամ ու աղբ բերեմ տուն։ Ճաշից հետո Spifenը գնում էր արհեստանոց հորն օգնելու։ Նա տեսակավորում էր թափված գործիքները և դրանք տեղավորում իրենց տեղերում։ Հայրը միշտ փնթփնթում էր. հիմա էլ ոչ մի գործիք չեմ կարող գտնել։ Երբ
Սփիֆենը պստլիկ խոզուկ էր, ծնողները կարծում էին, որ նրա մաքրասիրությունը դուրեկան էր և զվարճալի։ Նրանք վստահ էին, որ մեծանալով Սփիֆենն անպայման կփոխի իր վարքը և ուտելիս կչփչփացնի բաց բերանով, ինչպես բոլոր խոզուկները, բայց այդպես միայն ծնողներին էր թվում։ Սակայն Մաքրասեր խոզուկի կյանքի միակ փոփոխությունն այն էր, որ ընկերները նրան լքում էին։ Ընկերների ծնողները չէին ուզում, որ Սփիֆենն իրենց տուն այցելի։ Նրանք վրդովում էին Սփիֆենի մաքուր զգեստներից և շողացող վարդագույն դեմքից։ Նրա հետևից փսփսում էին, ոնց է մայրը այդ տեսքով նրան դուրս թողնում։ Նա այնքան վատ ազդեցություն կթողնի մեր խոզուկների վրա։ Կհավատաս, անցած օրը տեսա, թե ինչպես Սփիֆենը փակեց Մուրաբայի բանկան և աղբը թափեց։ Նույնիսկ խոսակցություններ կային նրան դեպի Փնթոշա քաղաքը շրջապատող բլուրները քշելու մասին, չնայած այնտեղ թափառում էին վիշապները և ուտում կորած կամ թափառող խոզուկների։ Մի օր լուր տարածվեց, թե ձերդ փնթիագույն խոզարքան փնտրում է թագավորության ամենակեղտոտ քաղաքը և շուտով պիտի գա Փնթոշա քաղաք։ Ուրախացած խոզերը սկսեցին նախապատրաստել հսկայական շքերթ ու տոնակատարություն։ Նրանց մի մասը պարկերով աղբեր հավաքում, որպեսզի թափեր փողոցներում։ Միևնույն ժամանակ մյուսները տիղմ ու ցեխ էին քսում իրենց պատուհաններին ու տների պատերին։ Ամենաանշնորհք խոհարարները իրար խառնեցին նեխած միրգ, բորբոսնած հաց և վառված միս, լցրին ճենճոտ ափսեների մեջ, որպեսզի այդ ուտելիքը շպրտեն տոնակատարության ժամանակ։ Երբ կարևոր օրը վրա հասավ, խոզերը գցվեցին ճահիճ, մի լավ թավալվելով այնտեղ, ճմրթեցին ու լաքոտեցին իրենց շորերը և դեմքերը կեղտոտեցին լոլիկի մածուկով ու շոկոլադե թխվածքով։ Կատարյալ կեղտոտ լինելու համար յուրաքանչյուրը թավալվեց նոր պարարտացված մոլախոտի պարտեզում։ Այդպես արեցին բոլորը, բացի Սփիֆենից։ Այդ բոլոր նախապատրաստությունները նրան խիստ զայրացրին։ Մայրիկը հոգուց հանեց և ճմրթեց նրա զգեստը։ Ավելի լավ է գնաս քո սենյակը, սիրելիս, ասաց նա, դու շքերթը կդիտես այնտեղից։ Շուտով շքերթը վերածվեց գժանոցի։ Խոզերը ճղճղացին և փնչացին իրար հրելով դեպի ջրափոսերը։ Աղբի կտորներ թափվեցին տանիքներից և ճմրթած թղթի կտորները խշշացին խոզերի ոտքերի տակ։ Բանանի կեղևները, ձվի կճեպներ,
խնձորի կեղևներ, իրար խառնվելով վերածվեցին կպչուն ցեխի և լպրծվեցին խոզերի ոտնամատների արանքում։ Խոզարքան հրճվեց, սա իրոք իր Խոզաստանի ամենափնթի քաղաքն էր։ Վստահ եմ դուք այդպես չեք անում, չէ, երբ որ հյուր պիտի գա ձեր դու։ Աղմուկը և գարշահոտությունը տարածվեց դեպի փնթոշա քաղաքը, շրջապատող բլուրները, որտեղ քնած էր շատ ահասպարսուր վիշապը։ Աղմուկը և գարշահոտությունը հասան նաև Սփիֆենին, որը միայնակ կանգնած նայում էր պատուհանից։ Նա զգաց գլխապտույտ և սիրտը սկսեց խառնել և որոշեց անել այն, ինչը միշտ իրեն օգնել էր, երբ ընկեր խոզուկների փնթի արարքները զզվեցնում էին։ Վիշապը։ Նա դույլ լցրեց տաք ջրով, հետո վերցրեց սպունգը և մի կտոր օճառ, որոնց թաքցրած պահում էր իր կոկիկ ծալված գուլպաների դարակում։ Հետո գնաց իրենց տան հետնակողմը իր հեծանիվը մաքրելու։ Սփիֆենը հենց նոր էր սկսել մաքրել հեծանիվի բռնակները, երբ լսեց մի զարհուրելի մռնչյուն։ Սրան հետևեցին սարսափելի աղաղակներ։ Տան անկյունից նայելով նա տեսավ հսկայական հրաշունչ վիշապին, որը փակել էր շքերթի ճանապարհը։ Սփիֆենը լսեց գազանի մռնչյունը։ Քեզնից շատ համով ճաշ կստացվի։ Ի սարսափ բոլորի վիշապը ձգվեց և ճանկեց խոզարքային։ Խոզերը վախից ճղճղալով փախան տարբեր ուղղություններով։ Խոզարքան շուտով կդառնար խոզի մսից պատրաստված կոտլետ։ Սփիֆենն այդ ամենից այնպես ցնցվեց, որ քարացած անշարժացավ։ Հիմա նախքան սրան եփելը, ես պետք է մի քիչ քաղցրավենիք գտնեմ, ֆշշացրեց վիշապը։ Նա նայեց շուրջը, բայց Սփիֆենից բացի շրջապատում ոչ ոք չկար։ Վիշապը քմծիծաղ տվեց։ Սա հարմար որս է, անգամ լվանալու կարիք չունի։ Վիշապի երախում բոցերի միջից փայլատակեցին հսկա ատամները, և նրա հսկա կեղտոտ ճանկերը ձգվեցին դեպի Սփիֆենը։ Հենց որ կեղտոտ հրաշունչ գազանը մոտեցավ խոզուկին, Սփիֆենը արեց միակ բանը, որ կարող էր։ Նա ճանկեց դույլը
և օճառաջուրը լցրեց վիշապի վրա։ Վիշապը ցավից ոռնաց, հենց որ դույլը հագավ իր գլխին, հետո ջուրը հանգցրեց նրա կրակը, գոլորշու ամպերը թշշացին ու պտտվեցին, վիշապի շուրջը սարսափեցնելով հրեշավոր գազանին, երբ նա բացեց իր բերանը, մռնչալու այնտեղից դուրս եկավ օճառի պղպջակների մի փունջ։ Պղպջակ էլ մա բաբլ, չէ՞։ Վիշապը ձգեց խոզարկային, շրջվեց և փախավ դեպի բլուրները, փռշտալով ու հազալով օճառի պղպջակներից։ Սպիֆենի օճառաջուրը փրկեց իրավիճակը։ Մեկ առ մեկ քաղաքի խոզերը դուրս եկան իրենց թաքստոցներից, նրանք շրջապատեցին Սպիֆենին, բարձրացրին իրենց ուսերին և տարան փողոցներով բացականչելով. Սպիֆեն, Սպիֆեն, քեզ մեր երգը փառաբանող, փնթոշաքաղաքի հերոս, արքա փրկող։ Հաջորդ շաբաթ տեղի ունեցավ հատուկ արարողություն։ Փոխանակ պատվելու փնթոշաքաղաքը որպես Խոզաստանի ամենափնթի քաղաք, խոզարքան պատվեց Սպիֆենին իր ամենամաքուր հերոսին։ Սպիֆենը ստացավ օճառի ձևով պատրաստած պսպղուն ոսկե մեդալ, նրա ծնողները հպարտությամբ նայում էին, իրենց պստլիկ ընկերազուրկ խոզուկը դարձել էր նշանավոր։ Թագավորական հրովարտակի համաձայն քաղաքի անունը փնթոշաքաղաքից փոխեցին օճառաքաղաքի։ Այդ օրվանից սկսած թագավորի հրամանով ամեն տուն պետք է պատրաստ պահեր օճառաջուրով դույլը, պատրաստ լինելով վիշապի հանկարծակի հարձակումներին։ Բայց ամենից լավն այն էր, որ դրանից հետո Սպիֆենը կարող էր սրտի ուզածի չափ մաքրել և ապրել գոհ և երջանիկ։ Մաքրությունը շատ կարևոր բան է, չէ՞ երեխաներ։ Մաքրությունը պատճառ է դառնում, որ մարդ առողջ մնա։ Ուրեմն, քան որ մաքրության մասին պատմություն կարդացինք, ընտրել եմ Սիլվա Կապուտիկյանի ոտանավորներից մեկը, որը կոչվում է «Որ մաքուր լինի» պարտեզ գրքից։ Որ մաքուր լինի։ Հատակին հացի փշրանք է ընկած, խնձորի կեղև, թղթեր կտրտած, դե երեխաներ, հավաքենք աղբը, որ մաքուր լինի տունն ու հատակը, ով որ ամենքից շուտ կհավաքի, ով որ ամենքից շատ կհավաքի, նրան կսիրեն, սրտանց ամենքը կասեն շատ ապրի, մեր լավ բալիկը։ Ցտեսություն մինչև մյուս անգամ։